dzwonek gadaka Mikołom. Czy na jecie te gadaka dzwonek Mikołom, a pa im widzą czysta, cwipać i czewe. Czy mam, ale mi jest ani tat, że rządzer kiedy, z wolfety w taństu nie gali. Кстати, мне с Арелем из Нольбранслетик. Не что ты туркалис, какой камера имеешь или вот, если ай киса вартакун, киса спитаке. Ере вот. Я вас тоже хочу тики на этом дарки берем. Чики там им чо, бэц айн им дурекалис. Вот, вот и да, Я знаю, варелем из Норбатик. Я не знаю, как она отстрелила джагал. Байц, ай, им сиралина, ааа. Чикита мичу, байц, я стыдана, вин шот харманам сгум. Лав, им чебе. Канцлинг аррач. Я здесь хавакелем на Рахамар, ворписи... Կարդ համային բոլոր հարցերը, որոնք հղում են ինձ, հղում եք ինձ, դուք, գրացինք տեսնելու ձեր հարցերը, ահա և այն iPad-ը, որով ես կկարդամ ձեր տված հարցերը, սկսեցիք, առաջին հարցը ինձ հղել է Մարիանա Անտանյանը, Ուրեմն ես սիրելի մերիկը, ով սսսսը, սիրելի մերիկոս, ինչ վիդյորետակտրով ես դու աշխատում և նկարում խովիդենելը, սիրելի Մաշա Այվազյան, թե Անտոնյան, մի խոսքո ես կոնքրետ չեմ իշում նրա ազգանումնը, ես օգտվում եմ վիվա վիդյոից, այն շատ լավն է և օգտակար հաջորդ հարցի ինձ հղել է Արտյոմ Արդանյանը Արտյոմ աղվածի Ալեքսանյանը Արտյոմ Ալեքսանյանը և նա ասում է սիրելի մերի եթե դու լինեիր ծար, ինչ կան է իչ, ինչ էլ հանում սովորական հասանակ ծարրերը, այդ էլ կան է ես, սովորական կկանքն է ես, լավ կարտան հաջորդ հարցը և այն ինձ գրել է լուսնինը Ալոյանը, սիրելի մերիկոս, ինչ վիրմայի շորեր ես դու նխնդրում, ինքի չյան սովոր հարցեր, բայց ես կվատասխան եմ կո հարցի, մի խոսքով, ես իմ իրայլած շորի վիրմային չեմ մայմ, ես նույնիս չէ գիտեմ, թե ինչ շոր է սա, ես միայն գիտեմ, որ անգնել եմ և այնի ծուր է գալի, և ինձ համար կարևոր չէ ընդհանրապես կինը, ժամինկետը, հակխած է հակխած, չէ կալ է, որ ենդայ ինձ դուր է կալիս, խորդ գտեմ նաև ձեզ, որով հետև եթե դուք շարժվեք շորի, որ մնես հակխած է հակխած չէ, կամ ենտեղ հին է, նոր է, սյակի է շպուչկին, որ մնես դուք հաստատ այս ամբող շիրկրը գնդի վերա, ձեզ համա շոր չեք գտնի Ահա եվ վերջ են ես, վերջ, այո, իրակ է վերջ, եթե ձեզ դուր եկավ իմ փոքրիկ վիդյոն դրեք, լայք եվ գրեք ավել տարյան էր կեմը, իմ պակալակա։ Ես տարում եմ, ու եկում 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 եմ